Դենչ վերադարձանք տաղավար, ինչպես արդեն խոստացել էի, մենք շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր, ում հետ զրուցելու ենք շատ կարևոր թեմաներից բացատրեմ։ Ես միշտ, երբ որ այդպես գրախանութներում հանդիպում եմ ինչ-որ մոտիվացիոն զարգացնող խաղեր, այնքան եմ ուրախանում, որ հիմա կան մարդիկ, ովքեր ստեղծում են նմանատիպ խաղեր։ Խաղեր, որոնք որ, այսինքն երեխան հեռախոսով չի նստում ինչ-որ անիմաստ բաներ անում, այլ զարգանում է, օրինակ լեզու է սովորում կամ նմանատիպ լիքը բաներ, բայց հիմա որպես այդպես շատ տրամաբանություն, ամեն ինչ, մի խոսքով, ճիշտ ես ասում, որպեսզի հիմա մենք այսպես շատ իբր հասկանալ խոսենք, ունենք հրաշալի հյուր, ով կներկայացնի, թե ինչի մասին է խոսքը։ Մեր այսօրվա հյուրն է Դավիթ Հովանիսյանը, Հոլ Սեղանի խաղեր արտադրող ընկերության հիմնադիրը։ Ողջույն Դավիթ ջան։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, դուք։ Ահա, ձեր հրաշալի, ձեր շապիկը խոսում է այն մասին, թե ինչ եք դուք ստեղծել։ Այո, բոլորիս ծանոթ եւ ժամանակին բոլորիս կողմից սիրված խաղ։ Այո, այո, սելերը որան։ Այո, այո, այդպես լոգոն։ Այո, այն ինչ հիմա ոչ մեկ չի իմանում։ Փոքրերի սերնդի ինչ է։ Եվ հենց շատ-շատ անգամներ մենք նեղվում ենք, որ երեխաները մանկություն չունեն, որ մենք հողերի մեջ եւալ են, բայց կակ դուք, ովքեր որ ստեղծում են մաքուր առանց հող, բայց միևնույն ժամանակ մոտիվացնող, զարգացնող խաղեր։ Ես իրոք շատ եմ սիրում այն ամեն ինչը, ինչով որ դուք զբաղվում եք ու շատ ուրախանում եմ, բայց կցանկանամ, որպեսզի դուք ներկայացնեք, թե ինչպես ի վերջո դուք եք հիմնադրել, թե ինչ է, ինչպես է հիմնադրվել, ինչպես է միտքը առաջացել։ Մի խոսքով Հոլ ընկերության պատմությունը մեզ ներկայացրեք։ Մեծ սիրով, Հոլ, հենց Հոլի սկիզբը մի քիչ ավելի անցյալում է եղել, միտքը եկել է արդեն այլ պրոյեկտից, երբ կուրսիս ընկերներից մեկի հետ Համալսարանից արդեն 4-րդ կուրս էինք ավարտական քննությունները հանձնած, ու տենց չգիտենք ինչով ենք զբաղվելու, ընկերների հետ ինչով կարելի է հետաքրքիր ժամանակ անցկացնել, ու Հայկի հետ մտածեցինք, որ կարելի է ինչ-որ խաղեր սկսել, այն ժամանակ շատ քիչ էին հայկական խաղերը, կային, բայց հիմա փառք Աստծո շատ են ու լավ որակյալ խաղեր շատ կան, առաջ մի քանիսն էին ու մտածեցինք, որ ինչու ոչ, եթե կարելի էր ուրիշների մոտ այդ նույնը սկսել մեր երկրում, մենք էլ սկսենք ու շատ փոքր քայլերով սկսեցինք, մինչև արդեն 2017 թվականից սկսած հիմնադրվեց Հոլը նաև, ու այդտեղից սկսվեց, իսկ Հոլ անունը շատ երկար էինք մտածում ինչ կարող է լինել, այն ինչ հոգե հարազատը ծնողներին, ովքեր ընտրելու են փոքրիկների համար խաղը։ Այսինքն անվանումը ծնողների համար։ Անվանումը ծնողների համար, հա, որովհետև փոքրերի համար, շատերի համար Հոլը այն յոյոներն են, որ դենս պտտում են։ Մեր ավանդական Հոլը, ղայթանով Հոլը չի։ Իդեպ խոսեցիք Հայկի մասին, Հայկը իմ վաղեմի ընկերն է, Հայկը Մկրտչյան, Մարտում Հայկ։ Այո, Հայկոն, ես եմ այդպես։ Հա, Հայկոն։ Հայկոն, բոլորիս համար։ Այո, շատ տաղանդավոր անձնավորություն, ում հետ դեռ ստենդափի ժամանակահատվածում աշխատելու ժամանակ, կարծեմ հենց դե խաղայի ժամանակահատվածն էր, որ հենց մեր սենյակում այսպես տուփերով շարված էին, ու ես հենց այդ ժամանակ, երբ որ տեսա այդ խաղը, հասկացա, թե ինչ է եւ ուր ատանում, ասում եի, Տեր Աստված, մենակ թե հաջողվի, որովհետեւ իրոք շատ կարևոր գործ էի կանում, ու փաստորեն հաջողվել է։ Շատ դժվար եղել, բայց հաջողվել է, պարկաստ, հա, առաջինը հայկականի համար վստահության պակասն է եղել, ինչը միջև հիմա շատերի մոտ կա, եթե հայկականը, ուրեմն արդեն երկար մտածելու տեղ է տալի, բայց ես կարամ հակառակը պնդեմ, որ եթե հայկականը, ուրեմն ավելի որակով է։ Իհարկե, որովհետև մենք մեզ համար հաստատ ավելի լավը կստեղծենք, քան ուրիշը։ Միանշանը։ Բնականաբար։ Մամատ քո համար ավելի համեղ կպատրաստի, քան ընկերոջդ համար, չէ՞, բնականաբար։ Հետո բոլորի աչքի առաջ ենք, փոքր երկիր է, մի բան եթե այն չլինի, ոնց որ հայկոին գտանք, հա, էլի, հա։ Տեսեք, ասացիք, որ Հոլը ծնողների համար է, ծնողներին կանչելու համար է, իսկ խաղերը, քանի որ տարիքային խմբից են սկսում։ Սպայն 3+ հիմնական թիրախային խումբը մեր արտադրանքի մեջ դպրոցական տարիքից բարձրերի համար են, ավելի շատ տենց 8-ից 12 տարեկանների համար, բայց ունենք եւ մեծերի համար, եւ մայրիկների, հայրիկների համար, հենց որ հենց զույգերի համար են խաղը նախատեսված, ունենք եւ փոքրերի համար արդեն 3-ից 6 նախադպրոցական, բայց հիմնական թիրախային խումբը մեր պարագայում դպրոցական տարիքի երեխաներն են։ Որովհետև իրենք ունեն խաղեր, որտեղ որ երեխաները լեզու են սովորում, չէ՞։ Այո, հայերեն բառեր։ Այո, դրա բառերը լեզու մտածողություն եւ այո, ամեն ինչ, եւ
ինչի համար ձեզ շատ շնորհակալ ենք, որովհետև ես ունեմ ձեր խաղերից մի քանի հատ, քրոջս երեխային եմ նվիրել, ես էլ եմ նվիրել, նոր տարուն ու փոշմանել եմ, որովհետև ռոպեն մեկ դեարի խաղանք, դեարի խաղանք, դե լավ, դե լավ, դե հիմա ինչ խաղանք, բար մի խոսքով այսպիսի կռիվներ իմ եւ երեխայի մեջ, բայց ինչ է? Եվ կավելանա ձեր։ Այո, այո, որովհետև մենք ու շատ շատ։ Իրականում դա մեզ չի ավելանալու, տեղը գտնելու է հրաշալի պահարանում, չէ, Շուշանը ասեց կդնեք տեղը։ Այստեղ է լինելու, որպեսի, որովհետև մենք շատ հաճախ երեխա հյուրեր ենք ունենում մեզ մոտ, եթերում կապչունի էլի ինչ պատճառներով ու պայմաններով, որպեսի իրենք էլ ունենան, տես օրինակ մենք այստեղ մանկական գրքեր ու գրականություն էլ ունենք։ Խոսենք խաղերից, որը որ բերել եք։ Ես նախ հարցնեմ, թե քանի խաղ, թե թիվ հաշիվ չգիտեք։ Մեր արտադրանքը 30-ն է հիմա, 30 խաղ ունենք։ Աստված, քանի տարի եք դուք ես 2017-ից, 2017-ից սկսած 30-ը։ Քանի տարի ես զբաղվում։ 5։ Մերսի։ Ուսում եմ, ստացվում է 5։ Ես չէի հաշվի ասում։ 5 տարի։ Համարը 5 տարում շուրջ 30 խաղ ստեղծել։ Հասկանաս, 5 տարում մարդիկ մի երեխա չեն կարողանում ստեղծել, ասես մարդիկ 30 երեխայի համար խաղ են ստեղծել։ Հրաշալի, խնդրում եմ ներկայացրեք խաղերը, որոնք որ բերել եք։ Էվրիկայից կարող ենք սկսել, դա հենց Էվրիկան ինքը մեր ամենաառաջին խաղերից է եղել, որը հիմա վերա թողարկվել է նոր դիզայնով, նոր աքսեսուարներով ու խաղակարտերով։ Ինքը խաղը ինտելեկտուալ է, նախատեսված է 10-ից բարձր տարիքին, ու մենք այդպես նախատեսել ենք, բայց կարող եք բացել դուք էլ տեսնել խաղակարտերը։ Մենք նախատեսել ենք 10-ից բարձր տարիքի համար, բայց ավելի փոքր տարիքի է լինեն, հանգիստ կարող են խաղալ։ Պտուտակ ունենք, որ ընտրումա թե քանի խաղ։ Խաղի հիմքում դրված են տարբեր հայտնագործություններ, կարելի է ասել ոչ միայն հայտնագործություններ, ինչ-որ բրենդերի ստեղծման տարեթվեր կամ ինչ-որ հին բոլորին հայտնի իրեր, ասենք Աղյուս կամ ինչ-որ այլ բան, ու ոմանք միգուցե կստուգեն իրենց գիտելիքները, ոմանք էլ կսովորեն, հա։ Ավելի շատ ուսուցողական է այդ իմաստով։ Իրականում ուսուցողական է, տես։ Եվ մեծերի, եւ փոքրերի համար շատ հետաքրքիր է լինում, իրականում շատ լավ ժամանց են ապահովում։ Հենց այս խաղում շատ բաներ կան, պետք է մրցող կողմերը իրար հետևից իրենց դրամանությամբ դնեն, թե որ հայտնագործությունը, որից հետո եղել, հա, որից հետո, եթե ճիշտ են դնում, ազատվում են խաղակարտից, եթե սխալ էլի են շարունակում խաղալ նույն խաղակարտերով, ամեն դեպքում ստիպում է, որ սովորեն, ընդ որում շատ են ու դժվար է միանգամից հիշել, հա։ Այո։ Շատ լավ է, իրականում որպեսի սիրելի հեռուստադիտողը հասկանա, տեսեք ինչ հաճելի կլինի, որ օրինակ, չգիտեմ, ձեր երեխաները միմյանց հետ հավաքվելիս ոչ թե ինչ-որ հեռախոսային խաղեր խաղան, այլ խաղան հետաքրքիր խաղ, որը որ ամեն դեպքում իր մեջ դրայվ ունի, որովհետև մրցակցությունը այսպես թե այնպես բոլորին էլ հետաքրքիր է եւ հաճելի, այսինքն մրցակցության հաշվին նրանք կունենան այսքան բազա, այսքան ինֆորմացիա, կիմանան, օրինակ, չգիտեմ, Զենքի խլացուցիչը որ թվականին է հայտնաբերվել, չգիտեմ, կիմանան Մակդոնալդսը, որը իրենց պետք է, սա կիմանա, սա իրենց ամենաշատն է պետք գալ, իհարկե, այսա, թե չէ Մակդոնալդս, տեսը, կարաոկե, շատ հետաքրքիր է իրականում այն ամեն ինչ, ինչը որ, ահա, FM ռադիոն, մի հարց, ինձ որը շատ է հետաքրքրում եւ ինձ միշտ հետաքրքիր է, գալիս է մի պահ, երբ որ բարերի կամ չգիտեմ հայտնագործություններ կամ թվականների ամեն ինչի մի հատ sense պահը գալիս, երբ որ էլ չի լինում, էլ ինչի մասին խոսես, այսինքն էլ բար չկա, որ ո՞նց է դա հաղթահարում եւ ինչպես է կարողանում շրջանցել եւ նոր խաղ ստեղծել, ամեն խաղ տարբեր փուլերով բնականաբար շատ ու շատ ինֆորմացիաներ, հիմա Պարկ Աստծո ամեն ինչ շատ ավելի հասանելի է, համացանցով էլ կարելի է օգտվել ինչ-որ ինֆորմացիաներ ճշտել, բան ես պատկերացնում եմ, երբ որ ժամանակին մեր ծնողների համար էին պատրաստում խաղեր, ինչ ավելի դաժան է եղել այդ ամեն ինչը, թե ոնց մշակել ինֆորմացիան։ Մեր ծնողների համար ընդհանրապես պահածոների հետ կափարիչները 7 հատ պահում են, գնդակը կար, կավիճը կար, վերջին։ Բայց միգուցե հենց մեր ռեգիոնալ առումով, այո, բայց աշխարհում շատ հայտնի բրենդեր կան, որ հենց են մեր ծնողների սենդի համար նույն մոնոպոլիա խաղը, որ արտադրվել է ու մինչև որս արտադրվում է, աշխարհում ամենաշատ վաճառված խաղն է։ Ջալից շատ եմ սիրում մոնոպոլիա խաղը։ Ու շատ քչերն են հենց կանոններով խաղում, իսկ եթե խաղան ինքը շատ հետաքրքիր խաղ է, հա։ Հետաքրքիր, շատ երկար, շատ
cartul meu vor hands în jumăna care dezvoltă. Și schimba, iracanul masem, aveli iracan chintire, te ierexai, te acrilicul vons bavararen, corvete, amenișca. Amenișca, menchima arșavuneng, menchima amentech, neșumeng, vor menca ardezmeng, offline haver, corvete, ets un ornerii chintirea, nianțele hechi, nici vor catren, ecraneriți, serrahosneriți, ușat dezvoltă. Չեն զարմանում, որ երեխաները չեն ուզում խաղալ, շատ քիչ են շփվում իրար հետ, համաճարակը մի փուլում օգտակար եղավ, երեխաները ոնց որ տանն էին, որտեղ ծնողներն էին ընտրություն կատարում, խաղում են երեխաները, մեծերը էլի հեռախոսի մեջ ու ավելի քչացավ շփումը. Ասեմ, ես մի հորդոր ունեմ, այսպես ասած, որ այսպիսի խաղերը ավելի մոդայիկ են, այսպիսի խաղերը ավելի տրենդային են, կան հեռախոսները, որովհետև հեռախոսները միշտ կան, միշտ երեխաների հետ են, ձեզ հետ են, և երբեմն դրանք դառնում են անհետաքրքիր, իսկ այսպիսի խաղերը հավատացեք, որ ավելի տրենդային են, և ավելի Դե ոնց կարելի այսպիսի խաղեր չխաղալ։ Իհարկե, եւ առհասարակ ծնունդներ կլինեն, թե ինչեր կլինեն, եթե գնում եք օրինակ, չգիտեմ, երեխայի տակ կամ դասարանով են գնում, դասընկերոջ ծնունդ կամ դուք ձեր զարմիկներին, զարմուհիներին նմանատիպ նվերներ արեք, որովհետեւ այս սրանով դուք նպաստում եք իր ավելի ինտելեկտուալ լինելուն, իր ավելի զարգացած լինելուն։ Ասենք, այն որ այս ու գիրքը ամենաճիշտ նվերն է հիմա երեխաներին։ Ես այնքան եմ ուրախանում, որ եթե չկարթան խաղը, գոնե կխաղա։ Ապրես, հենց այդ եմ ասում։ Խաղը ամեն դեպքում ինքը այսպես լարվածություն ունի, մրցակցություն ունի եւ այլն, ինքը ավելի նպաստում է երեխայի հետաքրքրությանը։ Զանգի։ Զանգի, զրանգի։ Զանգի, զրանգի։ Էլի մեր ռեստավրացված խաղից, այդպես կարելի ասել։ Իր մեջ ներառում են էլի տարբեր տեսակի մրգերով խաղակարտեր։ Այո, հիմնական ազդի։ Ես անիմաստ փոկեցի հիմա։ Ոչինչ։ Ոչինչ։ Շատ էլ դասեր եմ բացել։ Իր մեջ տարբեր քանակությամբ խաղակարտեր կան, ու հիմնականում փորձել ենք ֆիքսվել նրա վրա, որը որ մեր հա, մեզ ավելի հոգեազատ է, թուզ, նուր, խաղող, ծիրան, որը շարունակային։ Գուավա կարող է չլինել եւ ոչինչ չին չխանգարի։ Այո, այո։ Ձմռանը շատ հարմար է լինում խաղին։ Ուրեմն խաղում ներառված ամենակարևոր աքսեսուարը զանգն է, որ աղմուկով է լսում։ Էսենց ընկնա, փոքր տակ մի հատ անեմ, խնդրում եմ, միշտ երազել եմ։ Հենց այնտեղ կար։ Այդ մեր հաղորդմանն է, ռոկենբոլին է։ Լավ։ Մի հաղորդում կա ռուսական YouTube-ում, Պաշա Զամիմ, այդտեղ էս զանգից կա, միշտ ասում եմ, երբ եմ գնալու միտեղ, որ ես էլ սենց անեմ։ Սա դվոյսի զանգին է։ Զանգը եկա։ Զանգը եկա։ Զանգը եկա։ Իսկ ես հասկանում եմ, որ մենք երևի տարեկիցներ ենք եւ մենք փոքր ժամանակ բնականաբար չենք ունեցել սենց բաներ, ինչպես եղավ այդ միտքը, որ կարելի է նման գործ ստեղծել եւ նման խաղեր եւ արդեն 5 տարի զբաղվել դրանով։ Իրականում այն որ փոխվեց մի քիչ ժամանցի ձևը եւ շատ արագ հենց այն պերիոդում երբ որ կարելի էր մտածել սրա մասին անձի կաֆեներ սկսեցին բացվել լովտ այո լովտ այո ու մի քանիսն էին ու այնտեղ շատ կային ռուսական խաղեր շատ կային անգլերենով խաղեր շատ կային հայերենը իրոք պակասում էր ասենք այդ դարակների վրա ամեն ինչ կար բացի հայկականից մի քանիսը ներքին նեղվածությունը չէ մի րոպե ինչով ենք պակաս ու կարելի էր ենթադրել որ այդ ամեն ինչը շատ հեշտ է սկզբից տենց այդ մոտիվացիայով մտել ենք process-ի մեջ չենք է պատկերացնում որ ինքը դժվար է պատասխանը տա որովհետև շատ հեշտ էր թվում առաջին հայացքից մարդ երբ որ սկզբից մի խաղի գաղափար է լինում ու այդ խաղը հաջողում է շատ դժվար է նորից ինչ-որ նոր բան մտածել որ նույն հաջողությունը փորձես կրկնել որովհետև սկիզբը ամենամեծ էներգիան է ծախսում հետո ժամանակը գնալով քչանում է հիմա արդեն մենք ինքներս տարածվում ենք ու եթե ժամանակին ամենա մեծ բաղադրիչը թուղթն էր, հիմա արդեն փայտից են խաղեր սկսում արտադրել, այլ աքսեսուարներ ենք ներառում ու ինչքան ավելի ենք փորձը մեծացնում, այնքան գաղափարները ավելի հեշտ են տրվում։ Տեսեք, հաջողությունը թրիչկային է ձեզ մոտ տեղի ունենում եւ ես ձեզ հետեւում եմ եւ տեսնում եմ, թե ինչ հաջողությունների եք հասնում, եթե ոչ բովանդակությամբ, գոնե ձեւի իմաստով հաստատ երևում է, որ աչքի համար շատ հաճելի է։ Բայց հեռանկարներ չկան, դուրս դրսի համար խաղեր ստեղծելու, այլալեզու խաղեր,
Cam mere, hai că când hamai încnerei hamar, știam America au arcat Franța, băs mere. Da, bari cam nere cu arcat nere. Ce, uza mi-am cșat poaș, că tân met, spus chapa barjin nereov, met arcredov, xagere u arcat, întregi grăxan nere. Ce suzvan pensi? Tâncușune, amen tariel ca, nvercin micain tarin ier parten hena revoluțione nere, hamac nu merți tâncușan hai. Սկսեց խանգարել, սկզբից COVID-ը, հիմա մեզ ամենամոտ շուկան մի քիչ այդքան էլ վիճակում չի մել դա խանգարում Ռուսաստան արտահանելու համար, արտահանման եւ փորձեր եւ գործուն դեպքեր եղել են, մի քանի անգամ տարբեր համայնքներ իրենք են ներմուծել իրենց համար, բայց լեզվամտածողության ռեալ խնդիր ունենք արևմտահայերենի մասով, շատ ցավոք սրտի դրսում հիմնականում կամ խոսում են ոչ մեր հայերենով, առօրյա հայերենով, լեզվամտածողությամբ տարբերվում են գրաբարի տարրեր, հնչյուններ եւ այլն, ու երկրորդ իրական խնդիրը, որ շատ քիչ երեխաներն խոսում հայերեն, գոնե խոսում են, բայց կարդալ չեն կարողանում, դա իր հերթին խնդիր է։ Վստահաբար կան մասնագետներ արևմտահայերենի եւ ուրիշ հայերենների, ովքեր կուզենան ձեզ օգնել, եւ չկա միտք արևմտահայերեն խաղեր ստեղծել։ Կա, այստեղ արդեն լոգիստիկ խնդիրն է, մեր ամենաիրական խնդիրը այն է, որ համայնքները իրենք իրենցով ծրված են, ու իրականում այդ համայնքներին հասնելու համար էլ այս պահին հասանելիությունը շատ փոքր է։ Օրինակ, եթե 4 տարի առաջ լիներ հնարավորությունը, շատ ավելի հեշտ կլիներ, քան հիմա, որ ամբողջ աշխարհում լոգիստիկ խնդիրներ են, փոքր-փոքր քանակներով ինչ որտեղ տանելը դժվարացել է։ Իսկ կա խաղ, որը հիմա ընթացքի մեջ է, որը պետք է ասենք, չգիտեմ, երկու ամիս հետո պատրաստ լինի։ Հա, հիմա ունենք, որ ինչ կասեմ, ավելի մոտ երևի կլինի, քան երկու ամիսը, արդեն ֆուտբոլի թեմայով խաղ կլինի։ Շատ ավելի մեծ սիրախան։ Ֆուտբոլ 12 կլինի անունը, արդեն ինձ թվում է, գոնե եկող ամիս կհասցնենք, շատ վաղուց ենք աշխատում իր վրա։ Ֆուտբոլը 11 չի լինում միշտ։ Այ, հենց 12-ը տեղա, երկրպագունը, երկրպագունը, այսինքն 12-րդ ֆուտբոլիստն է մարզել դաշտի, այդ սկզբունքով ենք արել, ու հենց այդ հարցը բոլորին հետաքրել է, ինչի՞ 65 ֆուտբոլ 12-ը շարունակություն։ Շատ հավել։ Լավ, շարունակեցինք իրականում զանգի։ Զանգի ռեակցիայի խաղենք, շատ աշխուժ, մրգեր զանգ, փակ վիճակից բացվում են խաղակարտերը, հենց նույն խաղակարտի վրա 5 մրգից լինում են, կամ գումարային բացված վիճակում տեսնում ենք, որ 5 հատ նույն մրգից կա, ով տեսավ հարվածում է զանգին։ Վտանգավոր է երկար իայուններով մարդկանց հետ խաղալը։ Մի քիչ մոտիկ եղավ։ Երկուսով։ Չէ, շատ հարմար կլինի, հակառակը հակառակորդին արանքից կհանեմ ուղղակի։ Հակառակորդին սխալ կա։ Հակառակորդին չես անի, հակառակորդի ձեռքը կհանես արանքին։ Աչքը։ Հա, ինքս էնց արդեն պետք է խաղա։ Աչքը կա։ Հա, շատ շատ հավես ամենաաղմկոտ խաղն է երևի հայկական խաղերի մեջ, որ անընդհատ ձայնա գալիս ինչ որտեղ։ Այդ ձայնը մանավանդ եթե բղավոց կա, բարձր խոսելու պահ կա, զանգա, ինձ թվում է ամենաշատն է մարդկանց շահագրգռում դեմք։ Շատ լավ խաղա, ընդ որում եթե ծնողներից շատերը անընդհատ որոնում են ինչ որ կրթական բնույթի զարգացնող բան, սա ինքը իրանով ռեակցիան զարգացնող, ուշադրությունը զարգացնող խաղա, ու պարտադիր չի, որ ինքը անմիջապես ինչ որ չգիտեմ, պատմական, ինչ որ բաների մասին լինի, կամ մաթեմատիկայի մասին լինի։ Պայման, եթե ինձ ձեր խաղերի մեջ ասեմ, ինչն է ամենաշատը դուր գալիս, որ հենց միայն կրթությունը չէ, միայն ինֆորմացիան չէ եւ վերջ, այլ մտածողությունը, ինչպես դուք ասեք, լեզվամտածողությունը, ռեակցիան, օրինակ մենք դերասանի վարպետության ժամերին անում էինք նման տրեյնինգներ, որոնք ռեակցիան ուժեղացնում էր, բարելավում էր, այո, կենտրոնացումներ, եւ ձեր երեխաներին հաստատ սա պետք կգա, ասենք, ինպես երեխա չլինելու համար, որ օրինակ ժամացույցը մի տեղ թողնեն, գլուխը մի ուրիշ տեղ, անպայման գնեք այս խաղ։ Իրեն ուղղակի պատահաբար այսօր էստեղ է թողել դրա համար, դու չես գալիս էլի աշխատանք, ուղղակի մոռանում ես քեզ անընդհատ նույն տեղում։ Անպայման։ Լավ, եւս մեկ հետաքրքիր հարց, ձեր տուփերը, խաղերի տուփերը միշտ տարբերվող են, ես հիշում եմ, երբ որ Արարատում մտագրախանութներից մեկը ու տեսա ձեր խաղերը, ներսես գիտեք ոնց փառավորվեց, այն որ ճանաչում ես հատկապես, բայց փոշոտ բան, չէ, իդեպ շատ հետաքրքիր մտածողություն եմ մտել այժմ ծնողների, դպրոցների եւ երեխաների մեջ, մարդիկ իրոք օգտվում են այս ամեն ինչ, իհարկե, եւ երբ որ տեսա ամբողջ այսպես գրքեր էին, չէ, կամ չգիտեմ այլ բաներ, միևնույն է, աչքը ծակում է,
Ուզում հասկանալ տուփերը, գույները, ինչպես են ընտրվում եւ ով է ես ամեն ինչի պատասխանատուն։ Ինչպես է գալիս հասնում, չգիտեմ, որ տուփը պետք է լինի քառակուսի, ավելի շատ կապույտի մեջ, մի խոսքով էլ այդ ամեն ինչ ովքերով եք որոշում։ Թիմը աշխատում, շատ լավ կոլեկտիվ ունենք, բոլորը ամեն մեկը իր տեղում, իր պատասխանատվության օղակն ունի։ Հիմա մեկ դիզայներ ունենք մեր թիմում ու հիմնականում ոճը աշխատում ենք առնվազն մեր բոլոր խաղերը իրարից տարբեր են, բայց աշխատում ենք ինչ-որ ձեռագիր ունենալ, որ մարդ տեսնի, հասկանա, որ նույն արտադրողն է, ոչ թե ինչ-որ տեղից ներմուծված է կամ ինչ-որ բան է։ Դիզայնի աշխատանքը ամենա երկար տևողներից է, օրինակ նույն ֆուտբոլը, հարցաշարը եթե պատրաստվել է մոտ 1.5 շաբաթվա ընթացքում, դիզայնը արդեն 1.5 ամիս ու ավել ինչ որ բաներ անդադ փոխում ենք, հիմա մարզաշապիկ ենք պատրաստում, շատ հետաքրքիր տուփ ունենալու տարբերվող, այդ մարզաշապիկի ընտրությունը թե ինչ նախշեր լինի եւ այլն շատ դժվար է, բայց ամեն դեպքում փորձում ենք հնարավորինս գեղեցիկ դարձնել։ Ինձ թվում է ստացվում է ինչ-որ մասով։ Ես էլ եմ ասում, աչքա ծակում։ Տեսեք, օրինակ մենք դիմահարդարման սենյակում հանդիպեցինք, ես ձեզ առաջին անգամ եմ այսօր տեսնում, բայց ինչպես արդեն նշել էի, Հայկը իմ վաղեմի բարեկամ ընկերն է, եւ երբ ես ես խաղերին ծանոթ չեմ իրականում, երբ տուփը տեսա, առաջինը ասել եմ Հայկո հենց խաղերից է, որովհետեւ իրոք տարբերվում է, ձեռագիր ունեք դուք, ես անգամ հոլի մասին չգիտեի, նոր եմ իմանում ու շատ հաճելի է, դուք իրոք տարբերվող եք ու հրաշալի գործ եք կատարում, ինչի համար իհարկե շատ շնորհակալ ենք, ես շնորհակալ եմ, որ ուրախ եմ հանգիստ խիղճ ունեմ այն առումը, որ եթե դուք մոտավորապես մի 10 տարի էլ շարունակեք գործունեությունը, 10-15 տարի, իմ երեխան ամեն դեպքում նորմալ մանկություն կունենա։ Այո, իմ երեխան գոնե նորմալ մանկություն կունենա, էլի։ Միանշանակ։ Հրաշալի։ Հասկացանք, որ շատ շուտ կբերեն, կնկարի, կգնա։ Ապրես։ Մերսի։ Այո, շատ շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, շատ հաճելի էր ձեզ հետ շփվելը, շատ շնորհակալ ու մեծ գործ եք կատարում, ձեր գործերին մաղթում ենք անսահման հաջողություններ, մաղթում ենք, որ ամբողջ աշխարհը իմանա Հայաստանում գործող հոլ ընկերության, կազմակերպության, ինչ է կոչում։ Հոլ խաղեր արտադրող կազմակերպության մասին, որ արտերկրում ապրող մեր հայ հայրենակիցները ունենան ձեր խաղերը իրենց պահարանում, այդ շատ կարևոր է, շատ շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շատ շնորհակալ։ Դե իմ սիրելի հեռուստադիտող, սիրելի ծնողներ, սիրելի մայրիկներ, տատիկներ, իմացեք, որ գոյություն ունեն այսքան հրաշալի խաղեր, որոնք որ կարող եք ձեռք բերել, չեմ վախենա ասել, յուրաքանչյուր, այն որ իրեն հարգող գրախանութից, էլի։ Եթե մի գոնը 4 գրքից ավել այդ գրախանութից ուտում կամ վստահաբար էս խաղերը կան սուպերմարկետներում էլ կա դրված խաղալիքի խաղեր։ Այո, խաղալիքի խաղեր։ Մի խոսքով խնդիր չունեք արդարանալու։ Իրականում ամենուր է։ Ոչինչ չունեք ձեր երեխաների առաջ, որովհետև հիմա ես վստահ եմ ձեր երեխաները նայում են ու ասում են ինձ այն նրանից առեք։ Անպայման գնացեք եւ առեք ու 4 ամիս հետո կտեսնեք ձեր երեխան ինչա դա։ Այո, շատ կարևոր է, որ երեխաները խաղալուն զուգահեռ նաեւ ինչ որ բան էս կյանքում սովորեն, վերցնեն ինչ որ բան։ Իվերջո գումար եք տալիս, որպեսզի այդ գումարը ամեն դեպքում ծառայի իր նպատակին։ Սիրելի ծնողներ, առաջարկում ու հորդորում ենք, ծնունդ կլինի, հյուր կլինի, ուր ուզում ալինի, եթե երեխաների հետ առնչվող ինչ-որ նվեր եք մտածում, թե ինչ կարելի է, ապա արդեն գիտեք, շուրջ 30 խաղի հնարավորություն ունեք, 30-ից մեկը հաստատ կարելի է գնել եւ նվիրել ապագա ապագա մեծերին։ Իհա, ապագա մեծերին։ Այո։ Իսկ ինչ դուք ձեր երեխաների հետ կորոշեք, թե որ խաղն եք ուզում առաջինը գնել, կամ եթե արդեն գնել եք երկրորդը, որ խաղն եք ուզում գնել, այդ ընթացքում մենք ընդհատվենք գովազդով, դուք ձեր կռիվները ձեր մեջ արեք, մենք անպայման կվերադառնանք։